ձեր որդին է, դուք առավոտյան այստեղ էիք, երբ Նիկոլ Փաշինյանը եւ ինչ կասեք այդ ողջ գործընթացի վերաբերյալ, որ իրականացվեց եւ ոստիկանների նաեւ գործելավոճի, որովհետեւ Վիրտուշ կիրառվեց նաեւ Պորտեկորուս մայրերի նկատմամբ։ Ինչ ասեմ, ասելու բան չունեմ, ցավը տանեմ։ Ինքը պետք է այստեղ չմտներ ու չէլ մտի։ Մենք մի կանենք բանալի, որ այստեղ չմտնենք։ Ու չէլ մտի։ Այդքան բան կարա մասը։ Ինքը դուք էլ թույլ չեք տվել, որպեսզի մոտենան ձեր որդու Շիրիմին։ Ոբշի ծնողներով մենք թույլ չենք տվի, որ ինքը այստեղ մտնի։ Ինչի համար մտնի։ Իր այդ արածի համար, այդ դրա համար չենք մտնի։ Իր համառությունը ամեն կերպ եռաբլուր գալու եւ ծաղիկներ խոնարելու հասկանում եք, եթե ծնողները թույլ չեն տալիս իր։ Մենք ոչ ծնողներով համակերպված ու ասել ենք այստեղ պետք չմտի։ Ուրեմն էլ որ երրորդ անգամ եկելա ու չմտի։ Թույլ չենք տվի։ Ու չենք էլ ուզում մտի։ Իսկ ի՞նչ եք պատասխանում։ Պետք չէ ինքը որ մտնի։ Մտնի ինչի համար։ Թե կուզե մյուսը, մյուսը ոչ մեկի համար, ես չեմ ուզում ոչ մեկն էլ մտնի։ Ոչ մեկն էլ լավ բան չեն արի։ Այդքան բան ունեմ ասել։ Հիմա էլ պատերազմական ընդդիմությունը։ Այո, էլի հեսա կլինի, էլի շուտով։ Շուտով էլի կլինի։ Այն ամենուր թաղում, ամենուր վերում են։